եւ կամ կամ մեքամվել այդ գործը բախվել է վերակնիշտատան, սակայն ի վերջո հետագայում այդ գործը նորից մեր դատարկվում է համակարգի կողմից կամ կարժման որոշումը նույնը թողեց եւ կողմից վճռապետ փողոք ներկայացվեց, քանի որ Արտուր Հակոբյանը պնդում էր, որ իր նկատմամբ պարբերաբար զորամասում դաժան վերաբերմունք է տեղ ունեցել անմարդկանի, որի հետևանքով գիտեք տարի և մի քանի ամիս ծառայելուց հետո Արտուր Հակոբյան հոգեբան առողջության հետ կապված խնդիրներ ձեռք բերել, հոգեբան առողջության հետ կապված խնդիրներ ձեռք բերել և ըստ էության նրան տեղափոխել են կանանց հոսպիտալ, այնուհետև նա զորացրել էր բանակից և այս փողոքարկումները տարիներ շարունակ 2015 թվականից մինչև որս շարունակվում է և ի վերջո մենք շատ կարևոր նախատեպային իրավունք ունեցանք վճռապետատանի կողմից, վճռապետատանը ճանաչեց Արտուր Հակոբյանի խոշտանգումներից ներս մնալու իրավունքի խախտում և այդ վճռապետատանի որոշումից հետո այս սույն գործը դատավարության կողմից վերաբացվեց, սակայն այստեղ կան լուրջ մտահոգություններ, քանի որ այն բաժինը, 9-րդ կայազորային քննչական բաժինը, որը Արտուր Հակոբյանի գործը կոչել է և նույն դատախազությունը, որը մեր փողոքները չի պահպանել, հիմա վերաբացվել է և այն անձինք, ովքեր որ Արտուր Հակոբյանի իրավունքները խախտել են և գործը կարճել են, այն նույն բաժնում վերաբացվեց գործը, իսկ սակայն խոշտանգման հոդվածով չի հարուցվել, 291 հոդվածով է հարուցվել է ստորատասի նկատմամբ անմարդկային վերաբերմունք ծեծի հոդվածով քրեական օրենս գրքի, սակայն ըստ էության հստակ վճռապետատանի որոշման մեջ գրված է, որ Արտուր Հակոբյանը ենթարկվել է դաժան վերաբերմունքի և վճռապետատանի ճանաչել է 3-րդ հոդվածի խախտում։ Ես քրեական գործը վերաբացումից հետո, երբ որ որոշումներ ստացա, ապա մի քանի գրություններ, միջնորդություններ ներկայացրել և վճռապետ եվրոպական դատանի տեսանկյունից այն անձինք, ովքեր որ դժողի իրավունքներ են որոնահարել, այդ անձինք այլևս պետք է որևէ առնչություն չունենայի դեպքի հետ, սակայն ինչ ենք տեսնում, նորից գործը վերաբացվել է և 9-րդ կայազորային բաժինը, քննչական բաժինը, սակայն այլ քննիչի կազմով գործը շարունակվում է, սակայն ինչ է տեղ ունենում, մենք չենք տեսնում որևէ արդյունավետ քննություն և ես գլխավոր դատախազին միջնորդություն ներկայացրեցի, որ այս գործը չի կարող այդ բաժինը քննել, քննչական և գործը պետք է հատուկ քննչական ծառայություն տեղափոխվի, քանի որ հատուկ քննչական ծառայությունը խոշտանգումների և վերաբերմունքի գործերը քննում, սակայն գլխավոր դատախազությունը օրենքի խախտմամբ իմ միջնորդությունը ուղարկեց Գորիսի կայազորի դատախազին և Գորիսի դատախազությունից է պատասխան եմ ստացել, որ իմ միջնորդությունը անհիմն է և մերժել են հատուկ քննչական ծառայություն գործը տեղափոխվելու և այսօր շատ կարևոր հանգամանք է, որ ըստ էության գլխավոր դատախազը իրավունք չունի իմ միջնորդությունը ուղարկելու Գորիսի կայազորի դատախազին, քանի որ միակ լիազորությունը մի գործը վերցնելու և այդ բաժին տեղափոխվելու պատկանում է գլխավոր դատախազի անմիջական լիազորություններ, որը տեղի չունեցավ, նաև և միջնորդություն էի ներկայացրել, որ Ստամբուլյան արձանագրության հիման վրա փորձարկումություն նշանակվի և կպարզվի արդյոք Արտուր Հակոբյանը բանակում վատ վերաբերմունքի խոշտանգման ենթարկվել է, թե ոչ, նորից կրկին անհիմն պատասխաններ եմ ստացել 9-րդ կայազորային քննչական բաժնից և մեր պատասխանել են, որ իմ ներկայացած միջնորդությունը անհիմն է, այսինքն բոլոր միջոցները նորից վճռապետատանի որոշումից հետո գործադրվում է, որ Արտուր Հակոբյանի գործը կոչվի և իրական մեղավորանցին չի ենթարկվել քրեական պատասխանատվության։ Միտումը տեսնում են, որ տեղ ըստ էության մեր վարույթ իրական սողմարանում որևէ և գլխավոր դատախազությունում որևէ բան չի փոխվել, խոշտանգումների գործերը շարունակում են կոչել, առհասարակ խոշտանգումով գործը չեն քննում։ Վճռապետատանը ճանաչել է 3-րդ հոդվածի խախտում։
խախտում, սակայն բարոյական սողմանին այն հոտվածող հեքիական գործը հալուց է, ես բազմաթիվ միջնորդություններ եմ ներկայացրել, եթե որ ես ասում եմ խոշտանգում է տեղ ունեցել, ես պատասխանում եմ, որ դա քո յուրովի մեկնաբանությունն է եւ որևէ մեկ տվյալ չունեք, որ Արթուրը բանակում խոշտանգվել է։ Երկրորդ հետքը Արթուր Հակոբյանի հետ, ես նրան այցելել եմ Կանազի հոսպիտալում, երբ հոգեկան այդպիսի ծանր խանգարումներ էր ստացել և շատ ծանր վիճակում էր, իդեպ մենք այցելել էինք օմբուդսմենի գրասենյակի զինվորական գործերով պատասխանատու Արմեն Գրիգորյանի հետ, և մենք տեսանք, թե ինչ սարսափելի ծանր վիճակում է զինվորը, վախեցած, աննկարագրելի վախի ու սարսափի արտահայտությունը դեմքին, կուչեկած և անընդհատ կրկնում էր այդ սպայի անունը, ով իրեն պարբերաբար ծեծի էր ենթարկվել, ասեմ, որ նախաքննական մարմինը չէր հարցաքննել անգամ այդ ժամանակ սպային, բայց տղան շարունակ տալիս էր նրա անունը. Ուրեմն ոչ պաշտպանության նախարարությունն է իր բռնություն գործադրող սպաներին առաջ տանում որպես պատասխանատվություն, որպեսի կրեն, և ոչ էլ քրչական մարմինները փաստորեն պատասխանատվությանը ենթարկում սպայի, սպայական կազմը շատ հաճախ ուրեմն դուրս է, այսպես ասած, վերահսկողությունից, պատասխանատվությունից. Առողջական խնդիրները հատկապես փորձում ես պաշտպանության նախարարության հետ աշխատել և փորձել լուծել այդ մարդու խնդիրները։ Հիմա վերցնենք Յուրիկ Բրոյանի գործը, որ արդեն բոլորը գիտեն այդ գործի մասին, բայց միևնույն է դոփում է տեղում, գործը զինվորը շարունակում է պահվել ուրեմն զինվորական ոստիկանությունում, այս անգամ այդ բաժին տեղափոխեցին, որտեղ նախորդում նրան ևս խոշտանգում էին այդ վիճակում, որ տեսնեք թե ինչ վիճակում է այդ զինվորը, մենք երբ որ ստանձնեցինք այդ գործը, նա չէր խոսում անգամ, և երբ որ փորձակնությունները նշանակվեցին մեր միջնորդություններով այդ դեղերի ներարկումից հետո, երբ կխի հետազոտություններին անում, նա կարողացավ, թուլացավ, ոգիչ հիմա խոսում է, հիմա նա կարողանում է խոսել։ Առողջական խնդիրները պատշաճ, պատշաճորեն տների կողմից չի վերահսկվում և չեն ստանում այն պատշաճ բուժումը, աջակցությունը, որպեսի ուրեմն կարողանում այդ զինվորները վերականգնել իրենց կորցրած առողջությունը, պաշտպանության նախարարությունը ընդհանրապես, որ զինվորի հիվանդության մասին դուր է առնում, ինքնամիջապես սիմուլյանտի այդ բանն է առաջ գալիս նրանց մոտ, որ զինվորները հակված են խախտելու և խուսափելու ծառայությունից։ Հայաստանի բարձրագույն իշխանությունը պետք է առաջնահերթ նվիրի իր գործունեությունը բանակին, բանակում իրավիճակին, մահվան դեպքերին, բռնի մթնոլորտին, զորամասերում այդ այսպիսի դեպքերի վերաբերմունքին և ուրեմն ամբողջ փոխի է ամբողջը, փոխի է իրավիճակը, ինչքան կարող է սպանվել, ինքնասպանվել, չգիտեմ, և սա դժվար չէ այս հարցերը կարգավորել, բայց պետք է կանգ դրսևորել և պետք է ամբողջության կենտրոնանալ և այդ հարցերը լուծելու վրա։ Ինչը մենք չենք տեսնում, ամեն ինչ կոծկվում է, մեղրի դեպքերը, որ ամբողջ հանրապետություն է իմացավ, բայց չիմացավ ինչ եղավ, որևէ մեկը հրամանատարական կազմից չի այցելել զորամաս, որ տեսնի թե ինչ է եղել և հանրությանը բացատրի, թե ինչ է տեղի ունեցել, նախարարը չի գնացել այդ զորամաս, որտեղ ասում են, որ 600 զինվոր բունտեր անում, այսինքն սահմանային զորամասում, և սա այս հարցը այսպես փակվեց ու գնաց, ոնց որ ասենք, նախորդ իշխանության ժամանակ կարող էր լինել։ Ասենք, որ պաշտպանության նախարարությունը, այն ինչ մենք տեսնում ենք այս վերջին շրջանում, ամբողջությամբ խուսափում է պատասխանատվությունից։ Այ երկու բան կա, որ չպետք է սպանվել զինվորների բանակում, և կա այդ բռնի մթնոլորտը, և կա ուրեմն անպատժելիությունը, որի հիմքում հենց իրավապահ մարմինների աշխատանքն է։
քնչական մարմինների աշխատանքը, որոնք չեն բացառելու հանցագործությունները։ Սպամ իման այն թե պատասխանատվությունը ենթարկելու այդ բռնության համար, զինվորին հոգեկան դիմամ դարձնելու համար։ Նա բարձր, որ պատժվում է, այսինքն այդ անպատժելիությունը պահպանվում է բանակում և դրա հստակ նպաստում է նաև քնչական մարմինները։ Մարդու իրավունքների պաշտպանի գործունեության հիմնական ուսումնասիրությունների մեկը զինվորների մարդու իրավունքների պաշտպանությունն է, և այս առումով մարդու իրավունքների պաշտպանը որպես անկախ մեխանիզմ նաև բողոքներ ստանում պարտադիր ժամկետային զինծառայողներից, նրա ծնողներից, նաև այդ զինծառայողներից և նրանց ընտանիքների անդամներից։ Ինչ վերաբերում է հիմնականում ազանգերը այս առումով քիչ են լինում կապված մահվան դեպքերի և բռնությունների հետ, հիմնականում լինում են գրավոր ընթացակարգով լինումներ, հաշվի առնելով առանձնահատկությունները։ Մենք համապատասխան ընթացք ենք տալիս, ուղարկում ենք ըստ իրավասության կամ պաշտպանության նախարարություն, ինչպես նաև դատախազություն և քնչական մարմիններ, 2018 թվականին նույնպես բողոքներ ենք ստացել զինծառայողների նկատմամբ բռնության դեպքերի, Տիկին Ալեքսանյանը մի դեպք է նշեց, նաև այլ դեպքեր ենք ունեցել։ Նախ պետք է նշեմ, որ կյանքի իրավունքը որպես բնական հնարար և անոտարելի իրավունք ամրագրված է ինչպես սահմանադրությամբ, այնպես էլ միջազգային հաստատություններով, և պետք է պետությունը միջոցներ ձեռնարկի հատկապես իր հոգատության ներքո գտնվող պարտադիր ժամկետային զինծառայողների հատկապես կյանքի իրավունքի պահպանման տեսանկյունից։ Ճիշտ է, ըստ պաշտպանության նախարարության տեղեկությունների ուսումնասիրությունների, որ կատարել ենք, 2018 թվականին դեպքերը մահվան և ինքնավնասման դեպքերը ի տարբերություն 2017-ի նվազել են, սակայն արդեն իսկ մահվան դեպքերի և ինքնավնասման դեպքերի քանակը խիստ մտահոգիչ է զինծառայողների կյանքի իրավունքի պաշտպանության տեսանկյունից, և ուստի պետք է պետությունը այս առումով հստակ և տեսանելի քայլեր ձեռնարկի կյանքի իրավունքի ապահովման ուղղությամբ։ Պետք է ապացույցներ հավաքելու պաշտպանության ընդհանուր ապահովի պետությունը, և որպեսզի պարզվի հենց հատկապես քրեական և կարգապահական բնույթի արդյոք այդ առարկները թե ոչ։ Երրորդ չափանիշն է, շատ կարևոր չափանիշ, որ պետք է լինի անհապաղ և ողջամիտ ճանապարհում։ Անհապաղ նշանակում է, որ մահվան դեպքերից անմիջապես հետո պետք է սկսվի գործի քննությունը, իսկ ողջամիտ ճանապարհ նշանակում է, որ չպետք է անհարկի ձեզեքի քննությունը, պետք է հնարավորինս ստեղ ճանապարհներում գործի քննությունը կարողանան ավարտին հասնել, որովհետև հիմնականում անհապաղի երևույթը նրանում է, որ գաղտնի համաձայնությունները բացառվեն այս գործերով, և բացի նաև հանրության վստահությունը այս գործերի նկատմամբ չկորի և հանրության վստահությունը բարձրանա։ Չորրորդ պահանջն է, շատ կարևոր պահանջ, հանրային վերահսկողությունը։